Գյուղատնտեսական եւ արտադրական սարքավորումներ, շինարարական տեխնիկա, արևային վահանակներ, տրանսպորտային միջոցներ, էլեկտրոմոբիլներ, բեռնատարներ ու այս բոլորը մեկ հարթակում։ Եռօրյա Լիզինգ Էքսպոն այս տարի ապրիլի 10, 11, 12-ին կրկին իր դռները կբացի հաջողակ բիզնես ունեցող ընտրյալների առջև։ Միայն թե այս տարի արդեն չորրորդ անգամ անցկացվող Լիզինգ Էքսպոյին կավելանան նոր ոլորտներ՝ գինեգործությունն ու սառնարանային տնտեսությունը, իսկ այցելուներին ամենից շատ հետաքրքրող ոլորտները Big Projects ընկերության համահիմնադիր Համլետ Խնկոյանն արդեն առանձնացրել է։ Դա մեքենաների մասով կարող ենք խոսել և շինարարական տեխնիկաների, որոնք գերակշիռ մաս են կազմում, թե շինարարական տեխնիկաները, որոնք բոլորը ներկայացված են Լիզինգ Էքսպոն և տարեցտարի ավելանում են մասնակիցները։ Լիզինգ ֆինանսական գործիքից օգտվում են թե ընկերությունները, թե մատակարարները, թե ֆինանսաբանկային կառույցները, թե լիզինգառուները։ Լիզինգ Էքսպոյի կարգախոսն է՝ 0-ից 4% ֆինանսավորումը հեշտ է։ Լիզինգ Էքսպոն B2B ցուցահանդես է, այսինքն Լիզինգ Էքսպոն չի թիրախավորում մեր բոլոր քաղաքացիներին, այն թիրախավորում է հիմնականում մեր գործարար համայնքին։ Իսկ նորարարությունների իմաստով մեր բոլոր մատակարար գործընկերները ամեն տարի, երբ տեսնում են, թե մյուս տաղավարներում ինչ է կատարվում, աշխատում են իրենք էլ որևէ նորությամբ հանդես գալ։ Այս տարի հատկապես ընդգծվում է տրանսպորտային միջոցների լայն ներկայացվածությունը, ինչը մեծ հետաքրքրություն է առաջացրել այցելուների շրջանում։ Շատերը գալիս են էքսպո՝ ծանոթանալու և ձեռք բերելու մարդատար, բեռնատար և կոմերցիոն մեքենաներ՝ իրենց բիզնեսի տարբեր կարիքների համար։ Հատկանշական է, որ բազմաթիվ ընկերություններ հենց Լիզինգ Էքսպոյի ընթացքում թարմացնում են իրենց ավտոպարկերը, ընտրելով առավել հարմար ու շահավետ տարբերակներ։ Պատահական չէ նաև, որ այս տարվա էքսպոյի գլխավոր գործընկերն է Rox Armenia ընկերությունը։ Լիզինգ Էքսպոյում ունենալու ենք առանձին տաղավար, որտեղ ներկայացվելու են մի շարք մոդելներ, սկսած փոքր Բինգո մոդելից մինչև մարդատար, բեռնատար մոդելներ, որոնք նախատեսված են թե բիզնեսի և թե ընտանեկան օգտագործման համար։ Ունենք հատուկ առաջարկներ պլանավորված ֆինանսական կազմակերպությունների հետ, մեր գործընկեր ֆինանսական կառույցների հետ, լինելու են լիզինգային և վարկային հատուկ առաջարկներ միայն այդ 3 օրերի համար, զեղչեր չեն, բայց լինելու են հատուկ ֆինանսավորման պայմաններ։ 18 ֆինանսական կառույց, որից 14-ը Հայաստանի լիզինգատուների ասոցիացիայի անդամ կառույցներ են։ Եթե համեմատենք նախորդ տարվա հետ, ապա լիզինգային պորտֆելն ամբողջ հանրապետությունով մեկ աճել է մոտ 30%-ով, իսկ գործարքների քանակն ընդհանուր առմամբ նախորդ տարվա համեմատ 6 մասնակցով ավելացել է։ Գործարքների ծավալի շուրջ 80% աճն ապահովվել է պետական աջակցության ծրագրի շնորհիվ։ Պետությունը իր վրա վերցրել է ֆինանսական բեռի գրեթե 4/5-ը լիզինգային ցանկացած գործարքի իրականացման ընթացքում, ինչը միաժամանակ և ֆինանսական կառույցներին է թույլ տվել, որպեսզի կարողանան լավ պրոդուկտային գործիքակազմով հանդես գալ։ Այս տարի կլինեն հյուրեր Ղազախստանի, Ուզբեկստանի և Ռուսաստանի լիզինգատուների ասոցիացիայից։ Այս տարի մարզերից գրանցվածների տոկոսը կազմել է 27%, նախորդ տարի այդ ցուցանիշը եղել է 21%։ Ամեն բան մտածված է հարմարավետ ու շահավետ գործարքների համար, վստահեցնում են միջոցառման կազմակերպիչները։ Եթե անգամ գործարքը կտևի երկար կամ մատակարարների փնտրտուքը կլինի երկար, մեր գործընկերները շատ չեն հոգնի, որովհետև հոգացել ենք, որ տարածքը հարմար լինի նաև այցելուների համար։ Եվ այսպես Big Projects ընկերությունը Հայաստանի լիզինգատուների ասոցիացիայի համակազմակերպմամբ ստեղծել է մի բազմաշերտ հարթակ, որտեղ գաղափարները վերածվում են իրական գործակցության։ Այս տարի էլ Լիզինգ Էքսպոն շարունակում է մնալ ոլորտի առաջատար հարթակը, միավորելով բիզնեսը, ֆինանսական կառույցներն ու մատակարար ընկերությունները մեկ վայրում, նոր համագործակցություններով ու նոր հնարավորություններով։ Ցուցահանդեսի գլխավոր հովանավորներն են Rox Armenia-ն և Premium Machinery Armenia-ն։ Հիմնական գործընկերը Ագբա Լիզինգը, իսկ նախագծին իրենց աջակցությունն են ցուցաբերում նաև JMC Armenia-ն և Armenian Leasing Company-ն։ Դե ինչ, էքսպոյի մուտքն անվճար է, մնում է նախապատրաստվել, գրանցվել և այցելել։ Ապրիլի 10, 11, 12, Լիզինգ Էքսպո 2026, բոլոր սարքավորումները մեկ հարթակում։